Երրորդ ամենակարևոր համաձայնությունը, որ արդեն այսօր գետնի վրա շինարարական աշխատանքներ են տեղի ունենում Հրազդանի տարածաշրջանում, Գագարին գյուղի այդ հատվածում, դա կիսահաղորդիչների այդ կլաստերն է, որը Միացյալ Նահանգներից փաստորեն համապատասխան կիսահաղորդիչներն են արտոնվել, որ դրանք տեղափոխվեն Հայաստան, եւ համապատասխան դատաբազաները պետք է կենտրոնացվեն Հայաստանում, եւ Հայաստանը մեծ հաշվով դառնում է տարածաշրջանային արհեստական բանականության շատ կարևոր հանգույց, hub։ Միացյալ Նահանգների գնահատմամբ այս երեք ուղղություններով Հայաստանի հետ երկկողմ ձևաչափով ձեռք բերված համաձայնությունները թույլ կտան տևական, երկարաժամկետ կտրվածքով հասնել խաղաղության, հասնել տնտեսական բարգավաճման։ Հայաստանից կախվածությունները այնքան ավելացնել ամբողջ ռեգիոնի համար, որ որևէ ոտնձգություն, որևէ հարձակում Հայաստանի նկատմամբ դառնա հարձակում սեփական կայունության եւ սեփական անվտանգության նկատմամբ։